Ներ, քանի որ խոսում ես հետադիմության ու առաջադիմության մասին, քանի որ նախարարության կողմից եւ նախարարության ալբանիացիների կողմից ազգայնականությունը, ազգայի պահպանողականությունը կոչում է հետադիմություն, ես ուզում եմ մի բան ասել նրանց. Ավելի լավ է լինել հետամնաց մարդ, քան զարգացած անասուն. Եվ ցավում եմ, որ մեր ակցիան փորձում են կուսակցականացնել, քաղաքական երանգներ տալ այն մարդիկ, մեզ կաշառվածության մեջ մեղադրել այն մարդիկ, որոնք հիմա երևի Սորոսյան հիմնադրամի ճանապարհին են, հերթական դրամաշնորհ ստանալու, հերթական կեղծ լրատվամիջոցը բացելու, հերթական ֆեյքերին ներգրավելու, հաստիքներ տալու, որպեսզի մեզ հայհոյեն, անպատվեն մեզ. Ես էլի եմ ասել, հիմա շարունակում եմ, եթե որևէ մեկը ասելիք ունի փաստարկված ասելիքի մասին է խոսքը, մենք երբեք լսելու չենք նեղվել, խոսելու ունակություններ ունենք, լսելու ունակություններ, թող գան մեզ մոտ, մեր տեղը գիտեն, այստեղ էլ գնալու ենք նախարարության շենքի մոտ, թող գան իրենց ասելիքը ասեն, բարձրախոսել կտանք, ամեն ինչ էլ կտանք, բայց եթե կանգնում են պատի հետևում, ասենք Էրնեստո Չե Գևարայի բերետով, մեզ ասում են, կոռումպացված եք, քաղաքականացված եք, ես ուզում եմ ասել, մի հատ դուք ձեզ նայեք, մի հատ դուք ձեզ նայեք, դուք ով եք, Էրնեստո Չե Գևարայի անունով, Ժան-Կլոդ Վան Դամի նկարով, ֆեյքերի էջերից մեզ հայհոյում եք, ուր է այս ամենը, հստակ ասում եմ, ու հոգում է նախարարության կողմից, Արայիկ Հարությունյանի կողմից, Արևիկ Անապիոսյանի կողմից եւ մյուս սորոսակերների կողմից, հիմա ով ոնց ուզում է թող սա հասկանա, անձնական վիրավորանք չկա, ես ասում եմ այն ամենը ինչ կա, ովքեր նեղվում են, որ այստեղ ասում եմ սորոսակերներ, եթե պատասխան են պահանջում, դրանց համար կարող եմ իրենց սորոսից ստացած գրանտների թվերը սկրիններով տալ իրենց. Հարգելի Երևանի պետական համալսարանի ուսանողներ, մենք տեսնում ենք, որ դուք նայում եք պատուհաններից, մենք տեսնում ենք, որ դուք անհրաժեշտ հեռավորության վրա կանգնած եք մեզանից եւ դիտում եք, թե ինչ ենք ասում, տղեր, աղջիկներ, ընկերներ, մեր ազգակիցներ, ստեղ ոչ մի կուսակցական խնդիր չկա, տղեր, ես թասիբի հարցա, եկել ենք ասենք, որ ես համասեռամանելի քարոզը վերացնեմ, միացեք պայքարենք նրա դեմ, եկեք վերստանք ես թատրոնին, մենք նրանց քարոզով նախարար պետք չի, հարգելի ուսանողներ, մեզ հաճածող կնոջ կերպարով հովանավորով նախարար պետք չի,